Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, շնորհակալություն, որ միանում եք, շնորհակալություն, որ ինձ հետ եք այս հոգևոր եթերի համար, ինչ որ պետքա 3 անեի, բայց 3 ուրեմն լոյերս հետ հանդիպում ունեի, չկարողացա ուրեմն միանալ եւ հիմա դրա համար այսօր եմ միանում։ Ուրեմն ես միջև սկսելը հոգևորը ես կուզենամ նախ իմ շնորհակալությունը հայտնեմ այն բոլոր հանգանակություն անողներին, եթե գիտեք 3 ես մհերի համար մի fundraiser էի դրել, զինվոր մհերը ինքը մանկատան Սանա եւ շատ հրաշալի ընտանիք ունի, ծանր վիրավորումներ ստացել պատերազմի ժամանակ, 44 օրվա պատերազմի ժամանակ եւ Իմ թիմը իրան հանդիպեց մեր գործնեության շրջանակներում եւ թիմի անդամները ինձ ուղղակի ասացին, թե ինչքան հիացած էին այդ ընտանիքով, ուրեմն մհերը գրիչներ էր պատրաստում, վաճառում, որպեսզի կարողանար իր ընտանիքին ապավել։ Պատկերացնում եք, քանի որ նայմանքը չի կարող ֆիզիկական ծանր աշխատանք անի, մեջքի այդ խնդիրներ ունենալու համար, վիրավորումների հետևանքով, ուրեմն իմ սրտին շատ կպավ դա, որ չնայած նա որ ինքը ունի տենց սահմանափակություն, ուզում է աշխատի, ուզում է ապահովի իր ընտանիքը, մտածում էի շատ երկար ինչպես անեմ, ոնց անեմ։ Ես նրան առաջարկեցի իմ զինվորների համար նախատեսված ֆոնդը, որ էլի մենք ենք հավաքել, սիրելիներս, որով մենք ապահովում ենք զինվորների ծրագրավորման դասընթացները, եւ ինքը ասաց, որ ինքը չի կարող դա սովորել։ Ես ասացի, այդ դեպքում ինչ կուզենաս դու անես, ինքը ասաց, որ ես տաքսի կուզենայի քշեի։ Հետաքրքրվեցի, տարբեր տաքսիների խմբեր փորձեցի նրան աշխատանքի տեղավորել եւ այլն։ Եվ հետո միտք խղացավ իմ մեջ, իսկ ինչ կլինի, եթե մենք նրան մի փոքրիկ, շատ փոքրիկ մեքենա գնենք եւ նա դրանով ուրեմն վաստակի իր ներողություն կներեք, ես Okay, եկա, կներեք ինձ, մի վարքյան։ Ինձ խնդրում եմ, էլի հիմա մի զանգեք։ Եվ ուրեմն հիմա մենք հավաքեցինք այդ գումարը։ Ինչ եմ ուզում ասեմ, շատ շնորհակալ եմ ձեզանից, իմ սիրուններ ջան, որ կարողացանք հավաքենք այդ գումարը, ուրեմն 1 օրվա մեջ։ Եվ հիմա ես փնտրում եմ մեքենա, նրա համար մի հատ լավ մեքենա եւ մենք այն սիրուն բանտիկներով մեր բոլորի անունից կտանենք, կհանձնենք մհերին։ Հուսով եմ դեմ չեք այդ գաղափարին եւ նաեւ ես զբաղվում եմ նրա բնակարանի հարցով նույնպես, քանի որ նրանք բնակվում են ժամանակավոր կացարանում, որ նրանց պետությունն է տվել, քանի որ որպես մանկատանսան նրան բնակարան է, այսպես ասած, պետությունը տալիս, ես փորձում եմ նաեւ հետաքրքրվեմ, տեսնեմ թե ինչպես կարելի արագացնել այդ գործընթացը եւ օգնել նրան նաեւ բնակարանի հարցում։ Սա նրա մասին եւ երկրորդ ես տեսա այդ ոգևորությունը ինչպես բոլորն ուզեցան օգնել մհերին, ես նաեւ ունեմ ցուցակ ժողովուրդ ջան, որ կան իսկապես շատ մարդիկ, որ մեր կարիքը շատ ունեն, եւ նրանցից մեկն էլ Վարդան Հարությունյանն է, նա նույնպես երիտասարդ մի տղա է, որ ունի ցրված սկլերոզ, շատ հավատացյալ, Աստծո խոնար մի հատ անձ, նա չեք պատկերացնի ինչպես է աղոթում, ինքը պարալիզացված է համարյա, շատ չի քայլում, շատ դժվար է խոսում, բայց ուրեմն չեք պատկերացնի ինչպես է նա աղոթում, երբ որ մենք հավաքվում ենք, ես դրան կանչում եմ ինչպես է նա աղոթում մեր գերիների համար, մեր երկրի համար, ձեր բոլորի համար։ Մի խոսքով շատ խոնար սիրտ ունի Վարդանը։ Եվ առաջին անգամ մենք նրան վաղուց ենք օգնում, ես չեմ դիմել ձեր օգնությանը նրա հարցում։ Մենք մեր հոգևոր խմբով ենք հավաքել, առաջին շատ թանկարժեք դեղերի 2 ներարկում էր պետք։ Ուրեմն առաջինը մենք գտանք, բերեցինք, արտասահմանից բերել տվեցինք, մեր կապերով, գումարը մենք մեզանով հավաքվեցինք, բայց թանկ է, երկրորդ անգամ էլի հավաքեցինք, բայց շատ չկարողացանք։ Ես հովանավորներ գտա եւ պակասում էր այնտեղ $1500 եւ շատ ուրախ եմ, որ երևի դարձեն հիմա հասել ենք 1500, մի քիչ էր պակաս 1500-ից։ Դուք ուղակի հրաշք եք, Աստված ձեր բոլորին շատ օգնի։ Իզուր չի ասված, որ տվողի սիրտն է լցնում, վերցնողի ձեռքը։ Ուրեմն իմացեք, որ ձեր սիրտը շատ լցվում է այդ օրհնություններով, ու Աստված նկատում է ամեն մի քայլ, որ դուք անում եք եւ հավատացած եղեք, Աստծո օրհնությունները ձեր կյանքում չեն ուշանա։ Միշտ չի որ այն կլինի ֆինանսական, այն կարող է լինել շատ ուրիշ ձևով, ասենք առողջություն, ինչ որ ձեր հարազատ մարդուն կամ ձեզ, կամ կարող է լինել երջանկություն, կամ եթե զավակ չունեք, զավակ պարգևի
Աստծո նվերները շատ ավելի անգին են եւ շատ ավելի շատ են, քան մենք կարող ենք պատկերացնել։ Եվ հենց դրա մասին ես այսօր ուրեմն խոսելու եմ։ Բայց այս մոտակա ժամանակներս ես էլի ունեմ ցուցակից մեջ մարդիկ, եթե թույլ կտաք ձեր թույլտվությամբ, էլի ֆանդրեզերը կդնեմ, մենք բոլորս միասին այդ գումարները կհավաքենք եւ կփոխենք նրանց կյանքը։ Մեկ կյանք փոխելով հավատացեք, շատ մարդկանց կյանք է փոխվում։ Նրանց շրջապատի մարդկանց կյանքն էլ է փոխվում։ Որտեղ նրանց մեջ հույս է արթնանում, հավատք է արթնանում, սեր է արթնանում սեփական ազգի, սեփական ժողովրդի նկատմամբ եւ այդ կապը Սփյուռք եւ Հայաստան ամրապնդվում է։ Ես շատ ուրախ եմ նաեւ տեսնելով, որ ուրեմն Հայաստանից էլ են հանգանակություններ անում, ես շատ ուրախ եմ տեսնել Ռուսաստանից են անում եւ ովքեր որ իմ լինկերով չեն կարողանում անել, օրինակ Ռուսաստանից են, ես նրանց տալիս եմ ուրեմն հեռախոսահամարներ, որպեսզի նրանք մհերին զանգեն։ Ես ուղղակի կուզենամ ինչ միտեղ պահեինք, որպեսզի գումարը միտեղ լիներ, ավելի թանկանոց, այսպես ասած, մեքենա առնենք կամ եթե լավ մեքենա առնենք, մնացածը տանենք իրենց նոր բնականը որ ստանային, թող իրանց համար կահույք առնեն։ Ամեն դեպքում հաշվարկ ունենալը լավ բան է ամեն հարցում, բայց եթե մարդիկ կան, որ ասում են չենք վստահում, խնդիր չկա, ես ես լրիվ հասկանում եմ, ես կարող եմ նաև նրանց կոնտակտները տալ եւ դուք կարող եք անմիջապես ձեր հանգանակությունը կատարել տվյալ անձանց հետ կամ նրանք կարող են ձեզ զանգարել իրենց շնորհակալությունը ուրեմն հայտնել։ Հիմա ժողովուրդ ջան, եկեք խոսենք ճգնաժամերի մասին։ Քանի որ ես արդեն նկարագրեցի տեսնում եք երկու մարդիկ, որոնք ճգնաժամի մեջ են հայտնված, սակայն տեսնում եք միասնական ուժերով ինչպես կարող ենք հաղթարկել ցանկացած ճգնաժամ։ Դրա համար իմ սիրելիներ, եկեք ուրեմն խոսենք ինչպես հաղթարել ճգնաժամերը աստվածային եղանակով։ Ուրեմն մենք առաջին հերթին պետք է հասկանանք, որ ճգնաժամը դա նորմալ է, դա բնական բան է։ Մարդու կյանքը չի կարող լինել առանց ճգնաժամի։ Ճգնաժամը դա ինչ որ մի բանից ելք է, ինչ որ մի բանի մեջ մուտք գործելու համար։ Այսինքն, մարդը ճգնաժամ ունենում է, ենթադրենք, երբ որ avարտում է դպրոցը եւ գնում է համալսարան։ Ճգնաժամանային պահեր, չէ, պանիկայից ընթարկում, արդյոք կգտնես ընկերներ, ինչպիսին կլինեն դասախոսները, ինչպիսին է լուսանողական կյանքը, կկարողանաս վճարել վճարները եւ այլն։ Սրանք բոլորը ճգնաժամեր են։ Կամ ամուսնությունը։ Երբ որ մարդը ամուսնանում է, կարող է ուրեմն առնչվել ճգնաժամի հետ։ Ինչպիսին է լինելու այս կյանքը, արդյոք հասկանալու ես մարդու հետ այս ամբողջ մի կյանք պիտի ապրեմ, երեխաներ ունենամ եւ այլն, ինչպիսին կլինի այս կյանքը ուրեմն նրանց հետ։ Սրանք բոլորը ճգնաժամեր են։ Ճգնաժամը երկրից երկիր տեղափոխվելը։ Ինչպես գիտենք, որ մարդիկ կան, որ օրինակ ես երկրից երկիր եմ տեղափոխվել, ինձ համար շատ դժվար է եղել առաջին ժամանակները, համոզված եմ, որ երկրներ փոխարինող մարդիկ իսկապես հանդիպում են դժվարությունների, բայց միևնույն ժամանակ նաև հանդիպում են լավ մարդկանց։ Այսինքն ցանկացած ճգնաժամ մի բանից ելք է, ինչ որ մի բանի մուտք, որտեղ Աստված միշտ հեռուն նայող, հեռավոր պլաններ ունեցող Աստված է։ Նա երբեք ձեզ ինչ որ մի տեղից չի հանի, եթե ծրագիր չունի ձեզ ինչ որ մեկ այլ ավելի լավ տեղ տանելու համար։ Օրինակ Աստված, երբ որ Իսրայելին դուրս հանեց Եգիպտոսի ստրկությունից, նա նրանց տարավ խոստացված Քանանի երկիրը։ Այսինքն նա արդեն ուներ ծրագիր, նա չհանեց նրանց տարավ անապատ, հետո մտածեր ինչ պետք է անի ժողովրդի հետ։ Նա արդեն ծրագիր ուներ, թե նրանց որտեղ պետք է տանի։ Սակայն այս հենց այս օրինակի մեջ մի դաս կա, որ բոլորս պիտի սովորենք։ Դա չտրտնջալու, չբողոքելու դասն է։ Որտեղ Իսրայելը հայտնվեց անապատում 40 տարի եւ չմտա նրանց այդ սերունդը չմտավ Քանանի երկիր, որտեղ նրանք անընդհատ տրտնջացին Աստծո առաջ եւ Աստված իր ծրագիրը իրականացրեց նրանց սերունդների կյանքում, սակայն ոչ նրանց կյանքում։ Մենք պիտի հասկանանք, որ մի բանից դուրս գալուց հետո մյուս բանը մտնելուց պետք է յետևում թողենք մեր վատ սովորությունները, մեր դժգոհությունները, մեր սխալները յետևում թողնելով մաքուր ամբասիր էջով մտնենք դեպի մյուս этап, որտեղ որ տանում է մեզ Աստված։ Նրանք բողոքեցին եւ Եգիպտոսը նրանց մեջ էր, այսինքն Եգիպտոսի ստրկությունը դեռ նրանց մեջ էր, նրանց նիստու կացը, սովորույթները եւ այլն, եւ դրա համար ուրեմն Աստված չթողեց, որ նրանք մտնեն Քանանի երկիր, որտեղ այնպիսին ինչպիսին նրանք էին, այնպիսի հոգեբանությամբ իրավունք չունեին մտնեին խոստացված երկիր։ Ուրեմն եկեք մենք չսովորենք ուրեմն այս սխալները, նրանց սխալների վրա սովորենք ավելի ճիշտ, չանենք նույն սխալները եւ ամեն տեսակ անցումային շրջանում պարզապես հետևենք այս 10 կետերին, որ ես հիմա ձեզ կտամ, որպեսզի կարողանանք հանգիստ անցում անենք մի իրավիճակից դեպի մյուսը աստվածային եղանակով եւ հավատքով։ Եվ մի բան էլ, եթե դու Արսենք տեսնում ես կյանքիդ մեջ ինչ որ մի բան անընդհատ կրկնվում է, ուրեմն սովորիր, ուրեմն դու հարցրու ինչն է սխալանում,
որտեղ դու պիտի դաս խաղես։ Աստված այնքան կկրկնի այդ դասը քո կյանքում, մինչև դու հասկանաս, որն է դրա ճիշտ տարբերակը։ Այսինքն, եթե դու թեստ ես հանձնում, կետեր կա, չէ, A, B, G, D Եվ այս 4-ն էլ ասենք պատասխաններ են, սակայն ճիշտ պատասխանը դրանցից մեկն է։ Ուրեմն, եթե սխալվում ես, կանգ առ մի պահ վերլուծի, իսկ որն է ճիշտ տարբերակը, եւ Աստված այլևս քեզ հետ այդ դասը չի կրկնի։ Ես այս դասը սովորել եմ, ես օրինակ ընկերների հարցում մի քիչ նիվիզուչի էի, այսպես ասած, ինչքան ընկերներ ունենում էի, մենք վիճում էինք կամ նրանք ինձ դավաճանում էին եւ այլն։ Շատ հարվածներ եմ ստացել ընկերությունից, միջև որ հասկացա, որ ես չէ, որ պիտի ընտրեմ ինձ ընկերներ, այլ Աստված ինքը կառաջնորդի այն տեսակ մարդկանց, ովքեր որ իմ կյանքում կլինեն օրհնություն, այլ ոչ թե կլինեն խարխափանքի, ասենք ինչ-որ խնդիր, որը ես պետքա խոչընդոտ, հա, ասենց ասեմ, լավ, այդ բառն էի փնտրում, խոչընդոտ, այլ կլինեն օրհնություն։ Եվ երբ որ ես դա հասկացա, ես ճիշտ աղոտ կարեցի, այսօր ես ունեմ հրաշալի ընկերներ, որ ուղղակի ես չգիտեմ, ամեն օր ես շնորհակալ եմ լինում Աստծուց, որ հենց նրանք են իմ ընկերները։ Սակայն այդ դասը ես շատ դժվար այսպես ասած հասկացա, որովհետև սխալը սխալի ետևից է միշտ կրկնում։ Իդեպ ասեմ, նախկին հարաբերությունների մեջ էլ, որոնք խալխլված հարաբերություններ են ընկերական, նույնիսկ այժմ Աստծու, because ես այս սկզբունքներով առաջնորդվեցի, դրված են նոր, ուրեմն հարթակների վրա, եւ այդ հարաբերությունների մոտ նոր ձևով են արդեն դրսևորվում։ Նույնիսկ այն մարդկանց հետ, որոնց մենք չենք հասկացել նախկինում, եւ այդտեղ է, որ հրաշքները բացվում են։ Ուրեմն եկեք քննարկենք այդ 10 կետերը, ինչպես առերեսվել խոչընդոտին աստվածային ձևով։ Առաջինը գիտակցիր, որ ճգնաժամը նորմալ է։ Դա նորմալ, բնականon կյանքի ընթացք է։ Այն ելք է ինչ-որ մի կետից եւ մուտք մի այլ կետ։ Եվ ինչպես որ դու դուրս գաս մի կետից, այնպես էլ մտնելու ես մի ուրիշ տեղ, եթե իսկապես չհրաժարվես վատ սովորություններից եւ այլն։ Ենթադրենք դու եթե ունեցել ես վատ հարաբերություններ քո ընտանիքի մեջ, եւ դու մուտք գործես դեպի ամուսնություն, եթե դու յետևում չթողնես քո սխալները, յետևում չթողնես քո վատ սովորությունները, դու ունենալու ես նույն մուտքը, նույն հարաբերությունը մեջ, ինչ որ ունեցել ես նախկինում, այսինքն դու քեզ հետ տանելու ես քեզ, եւ այդ քեզը ուրեմն խանգարելու է քեզ համենայն դեպս մուտք գործած նոր իրավիճակում։ Եթե դու չես կարողացել նորմալ հարաբերություն ստեղծել ընկերներ ունենաս դպրոցում, դժվար թե համալսարանում դու կարողանաս այդ նույնը անել, եթե իհարկե յետևում չթողես վատ սովորությունները եւ տարբեր այլ սխալներ, որ դու արել ես եւ չսովորես քո սխալների վրա, դու շարունակելու կրկնելու ես նույն բանը։ Ուստի պետք է այստեղ շատ ուշադիր լինենք։ Ուրեմն ինչպես որ դուրս գայս, այնպես էլ կմտնես։ Շատ կարևոր է քո ելքը ինչպիսին է, որպեսզի մուտքդ արդեն իմանաս ինչպիսին պիտի լինի։ Ես մի ժամանակ մի հատ սեմինարի էի գնացել, մինչև շատ լավ սեմինար է, աշխարհահռչակ սեմինար է, տարբեր երկրներից էին այնտեղ մարդիկ գալիս, կոչվում է Landmark Training, շատ լավ սեմինար է։ Դեպ ասեմ Աստվածաշնչից շատ սկզբունքներ են իրանք վերցրել իրանց այդ ուսմունքի մեջ, եւ այնտեղ այսպեսի մի ուրեմն թեզ կար, որ իրանք առաջ էին տանում եւ ասում էին. ինչ ես դու ստեղծում քեզանից։ Այսինքն այսպեսի մի հարց, what you creating of yourself, ինչ դերում ես քեզ տեսնում։ Ու այսպեսի մի բան կա Աստվածաշնչում, որ մենք ստեղծված ենք Արարչի կերպարի նման, Աստծո կերպարի նման, այսինքն մենք նույնպես ստեղծագործող ենք։ Ուրեմն մենք ամեն պահ կերտում ենք մեզանից ինչ որ բան։ Ուրեմն մենք կարող ենք կերտել մեզանից ինչ որ ուզենք ցանկացած իրավիճակում։ Այսինքն ես ինձանից ինչ եմ կերտում իմ ու իմ ընկերուհու հարաբերության մեջ, ինչպեսին պիտի լինեմ ես։ Արդյոք ես աջակցող եմ, արդյոք ես լսող եմ, թե խոսացող եմ, հումորով եմ, թե ավելի խորը հարաբերություններ եմ ուզում իմ ընկերուհու հետ, այնպեսին, որ մենք ամեն ինչ իրար հետ կիսվենք, թե ուզում եմ, որ մենք ուղղակի զվարճանանք իրար հետ, անեկդոտներ պատմենք, ուրախանանք, չէ՞ որ դու ամեն իրավիճակում տարբեր ես քեզ դրսևորում։ Այսինքն ինչ ես քեզանից դու ստեղծում։ Սա շատ կարևոր է, որովհետև դա է, որ հուշելու եք ես, թե ինչպես ես դու մուտք գործում ցանկացած իրավիճակ, որ ասենք ուրեմն քեզ համար կարող է համարվել ճգնաժամային, բայց իրական դա կյանքի բնականon ընթացք է, որին դու պետք է պրոստը առերեսվես առանց պանիկայի, եւ դա կետերից մեկն է։ Երկրորդ կետը՝ հետևիր Աստծո օրինակին եւ ներիր։
Շատ ժամանակ մենք մի չենք կարող դուրս գալ մի տեղից, մյուս տեղը մտնենք եւ մեր հետ տանենք մեր չներված սիրտը։ Եթե մենք այդպես գնանք, մենք հաստատ լավ բան չենք կերտի նոր հարաբերության մեջ։ Եթե մենք ամուսնալուծվել ենք օրինակի համար, հետո մտնում ենք մի ուրիշ հարաբերության մեջ եւ մենք չենք ներել մեր նախկին ամուսնուն օրինակի համար կամ կնոջը, սա նաեւ տղամարդուն կարող է վերաբերվել, մենք նույն բանը անելու ենք այս նույն հարաբերության մեջ, քանի որ այդ սխալների վրա չենք սովորել, մեր հին սովորություններից չենք հրաժարվել, փոփոխություններ մեր մեջ չենք արել։ Ուրեմն մենք մեզանից ինչ ենք կերտելու։ Մենք մեզանից կերտելու ենք այն, ինչ արդեն կերտել էինք եւ չէր աշխատել։ Էյնշտայնը ասում է, կրկնել նույն բանը եւ սпасել ուրիշ արդյունքների, դա տգիտության գագաթնակետն է։ Այսինքն, եթե մենք չփոխվենք, նույն բանն ենք ունենալու։ Դրա համար շատ կարևոր է, որ մենք ներենք եւ բաց թողենք այն մարդկանց, ովքեր մեզ ցավացրել են կյանքում, կամ այն իրավիճակները, որտեղ մենք մերժված ենք մենք զգացել եւ սկսենք ամեն ինչ նոր էջից եւ սկսենք փոխված, հաստատված եւ ամենակարևորը բոլորին ներած, որպեսզի մենք էլ ներվենք։ Չէ՞ որ Աստվածաշնչում ասում է, ես այսօր մի քիչ եմ ուզում կարդամ, ուզում եմ բառացի ասեմ, ասում է, եթե չներես, դու չես ներվելու եւ մենք ասում ենք ներին մեզ այնպես, ինչպես մենք ենք ներում մեր պարտապաններին։ Սա շատ կարևոր պայման է, որովհետեւ մեզ համար չկա ներում, եթե մենք չենք ներում։ Սա շատ կարևոր է նաեւ ճգնաժամի իրավիճակում։ Իմ ինչորոց այս ինչ որ ես ասում եմ, ելի եմ ասում, ինձանից չեմ հնարել, ես երբեք կրեդիտ չեմ վերցնի ուրիշ աշխատանքի համար։ Սա այս գրքից եմ ասում, այս գիրքը կոչվում է Հաղթողները նրանք չեն, ովքեր երբեք չեն ձախողվում, այլ նրանք, ովքեր երբեք չեն հանձնվում։ Գրել է Էդվին Լուիս Քոուլը։ Ուրեմն ամերիկացի գրող կամ անգլիացի գրողի թարգմանություն է սա։ Ուրեմն հայերեն լեզվով կա, որտեղ Հայաստանից են սա նվեր ուղարկել, եւ ես կարդացի եւ ասացի շատ հետաքրքիր գիրք է, միջալոց տեսեք ես ոնց եմ կարդում, որ իմանաք իմ կարդալը ոնց է լինում, գծելով, նշումներ անելով, կողքերը գրելով, ես այսպես էլ Աստվածաշունչն եմ կարդում, ասեմ իմանաք, եւ հետաքրքիր է, որ ես ինչ որ հետաքրքիր բան կարդում եմ, ուզում եմ անպայման դուք էլ իմանաք, որտեղ շատ կարևոր է եւ ձեր կյանքը կփոխի։ Դրա համար ես իմ հասկացած ձևով իմ օրինակներով փորձում եմ ավելի պարզ ձեզ բացատրեմ, բայց եթե կուզենաք ավելի խոր ուսումնասիրել, ձեր բերեք այս գիրքը եւ կարդացեք եւ շատ կօրհնվեք իսկապես։ Հիմա երկրորդ բանը ներելու մասին այստեղ գրել եմ, որ չներելը դա ոգի է։ Չներելը դա ոգի է, նորից եմ կրկնում եւ այն փոխանցվում է։ Ենթադրենք կարող է փոխանցել մորից աղջկան եւ աղջկա կյանքը կործանվի, եթե նա մայրը չի ներել կամ ուրեմն տարբեր հարցերով։ Ներողություն, այստեղ ինչի՞ չի հեռախոսս չարժի ծնգավ։ Ահա։ Շուշուտ անեմ, որ չարժի չընկնի։ Ուրեմն ներելը դա ոգի է եւ փոխանցվում է մեկը մյուսի։ Դրա համար էլ ընտանիքում եթե մեկը չներող է, հանկարծ ժամանակ առ հետո ստացվում է որ բոլորն են այդպես դառնում, ուրեմն կարծրաստում են իրանց սրտերը, ինչպես Աստվածաշունչը կասի։ Եվ ներելը դա էմոցիա չէ։ Մենք երբեմն կարող ենք ներենք, բայց չզգանք ներած, որովհետեւ դա էմոցիա չի։ Ներումը դա որոշում է։ Դու որոշում ես կայացնում եւ որոշում ես, որ դու այլևս ուրեմն չես անդրադառնալու։ Դու ներումս բաց ես թողում, Աստծուն ես թողում ամեն ինչ, ել չես բարկանում եւ ժամանակ հետո կանցնի ու դու կնկատես, որ այն այլևս քեզ չի անհանգստացնում։ Դու կարող ես նույնիսկ այդ անձին հանդիպել եւ զգալ, որ դու ավելի թեթև, ավելի հանգիստ ես, ու նա քեզ այլևս չի անհանգստացնում։ Նշանակում է, որ քո մեջ ապակինվում է դա, դու թույլ ես տվել, որ Աստված քեզ ապակինի այդ վերքերից, որ քո վերքերդ լավանում են։ Դրա համար ներելը դա որոշում է։ Դու ուղղակի ասում ես, որ ես ուզում եմ այս ինչ անձին ներել, ներում ես ու անցնում ես առաջ։ Ես օրինակ իմ շատ ընկերներին, ովքեր ասենք չենք հասկացել իրար, թե հիմա չեմ ասում իրենք վատ մարդիկ են։ Ես երբեք դες բաներ չեմ ասում, հատկապես այդ մարդիկ իմ ընկերներն են եղել, շատ լավ օրեր ու վատ օրեր ենք անցկացրել։ Մենք պարզապես կարող ինչ-որ պայտակ իրար չենք հասկացել ու իրար ցավացրել ենք, հա։ Եվ հիմա, երբ որ ես ներել եմ իմ ընկերներին, ես իմ հարաբերությունը նրանց հետ ավելի ուրիշ հարթակից եմ սկսում եւ ավելի լավ եմ իմ մոտ դա ստացվում, որտեղ Աստծո հետ եմ ես արդեն դա անում եւ նա կարողանում է նաեւ փոխել նրանց սրտերը։ Աստծո հետ ամեն ինչ շատ ավելի հեշտ է, քան մենակ։ Ֆիլիպացիներ 3:13-ի 14-ի մեջ կարդում ենք. Եղբայրներ, ես ինձ չեմ համարում, որ հասել եմ, բայց մի բան կա, հետևում թողածը մոռանալով, դեպի առջևում եկածներն եմ ձգտում, հետևում եմ նպատակակետին, Հիսուս Քրիստոսով դեպի վեր, երկինք, Աստծո կողմից կոչվելու մրցանակին։
Այսինքն յետևում եմ թողում ամեն ինչ, ել չեմ վերցնում ինձ հետ, ես առաջ եմ նայում, մրցանակին եմ նայում եւ այնտեղ գնում եմ Հիսուս Քրիստոսի տված հաղթանակով եւ նրա միջոցով։ Աստծուն չի հետաքրքրում, թե ով ենք մենք եղել անցյալում, Աստծուն հետաքրքրում է, թե ով ենք մենք ներկա պահին, այս պահին, նրան հետաքրքրում է նաև ձեր վերջնական տարբերակը։ Դրա համար շատ մարդիկ կան, որ այսօր մեղքի մեջ են եւ հանկարծ նրանց կյանքը միանգամից փոխվում է, իմ մարդիկ զարմանում են, չէ՞ որ այս մարդը ինչքան մեղսագործ էր, այդ նրա համար, որ Աստված նրանց մեջ տեսել է վերջնական տարբերակը եւ աշխատել է նրանց կյանքի վրա, որպեսզի բերի նրանց հասցնի այդ վերջնական տարբերակին։ Իսկ եթե ինչքանով Աստված մեր կյանքում կգործի, մենք հիմա դա էլ կհասկանանք։ Ուրեմն երրորդ կետը, ընդունիր, որ Աստված քո աղբյուրն է ամեն ինչի։ Այնինչ քոնն է, եթե դու հանձնում ես Հիսուսին, նա արդեն հանձնել ես Հիսուսին, նա ամեն ինչի մասին կհոգա։ Ես ուզում եմ ձեզ օրինակ բերեմ, ուրեմն 2019 թվականին, երբ որ ես գումար հավաքեցի, էլի մենք ժողովուրդ ջան հիշում եք երևի, գումար հավաքեցինք խաղահրապարակ սարքելու ոսկեպար, ուրեմն Սամանամերձ գյուղի համար, Տաուշի շրջան եւ Սարի գյուղ, ուրեմն գյուղերի համար։ Եվ կոպեկ հավաքեցինք, ես հազիվ հերիքացրեցի երկու ուրեմն հրապարակների համար, որպեսզի այդ գումարը դնենք, եւ այնպես ստացվեց, որ ինձ ես էլ գումար չունեի ժամանակ, գործես լավ չէր, որ ճիշտն ասեմ, տոմս առնեի գայի եւ ես դա հանձնարարել էի այլ մարդկանց, որպեսզի դա կազմակերպեին, անեին եւ այլն։ Եվ ընթացքում ես սկսեցի կասկածել, շատ բաների վրա սկսեցի կասկածել եւ հասկացա, որ իմ ներկայությունը պարտադիր է ու ես պետք է գնամ։ Բայց թե ինչպես պիտի գնամ, ես չգիտեի։ Ես սկսեցի, ես իսկապես չէի ուզում գումար վերցնել այդ խաղահրապարակների համար նախատեսվածից, որտեղ այդտեղից մի քանի կարուսել ավելի շատ կկառուցվեր երեխաների համար, ավելի մեծ ուրախություն կբերեր նրանց եւ չէի ցանկանում։ Ուրեմն միջև վերջի կոպեկը ես փորձում էի այնտեղ դնել։ Ես սկսեցի աղոթել։ Աստվածին ասեցի, մենք ունենք 1 ամիս։ Ես հաշվարկ եմ արել, ինձ պետք է այսքան գումար։ Նախ առաջին, քանի որ ես ունեմ բիզնես, եւ իմ բիզնեսը աշխատացնում եմ հետո 1 ամիս կամ 2 ամիս հետո է։ Ես Եհովայի վկա չեմ, էլի, խնդրում եմ Ինձ ես հարց ենքան եք տալի, իմացեք, կրթեք ձեզ Աստծո անունը Եհովա, դա գրված է առաքելական եկեղեցու տպագրված Աստվածաշնչի մեջ, գոնե ձեր տգիտությունը մի ցույց տվեք, էլի, որ չեք կարդացել երբեք Աստվածաշունչ։ Ինչ վերաբերում է Եհովայի վկաներին, ես նրանց համարում եմ աղանդ, նրանք ճշմարտություն շեղված ուսմունք են։ Ես նրանց համարում եմ ռասլականներ նույնիսկ, չեմ ուզում Եհովայի սուրբ անունը այդ ուղղվածության վրա դնել։ Հարցի պատասխանը, խնդրում եմ վերջնականապես այս հարցը փակենք, լավ։ Հիմա խաղահրապարակների համար ուրեմն ես բան արեցի, աղոթեցի եւ ասեցի, ուրեմն քանի որ ես բիզնեսը պետք է գնամ, մի ամիս չպետք է աշխատեմ, իմ բիզնեսը 3 ամիս հետ անգնելու, Աստված ինձ այսքան գումար է պետք, որպեսզի ես 3 ամիս կարողանամ իմ գումարները վճարեմ միջև հետ գամ աշխատեմ ու տեղը գցեմ նորից բիզնեսս։ Ու ես չգիտեմ դա որտից է գալու, բայց ես հանձնում եմ քեզ, քանի որ ինչ որ դու հանձնում ես Աստծուն, դու արդեն չպետք է անհանգստանաս, իմացի որ դա արդեն կատարված է։ Ու ինչ եք կարծում ինչ եղավ։ Մի տուն ունեի, որ չէի կամ այսինքն ռեմոնտի մեջ էր, չէինք վաճառում դեռ 2 ամիս էլ պիտի լիներ, որ այդ տունը վաճառվեր, նորոգ էինք, նոր դնեինք վաճառքի։ Հայտնվեց մի գնորդ, որը քյաշ փողով, առանց ֆինանսինգի, այսինքն այդ կոտրվածները արդեն էլ հաշիվ չէր, կարող էր առնել այդ տունը, ուզում էր առնել այդ տունը, հենց այտենց կոտրված վիճակում։ Պատկերացնում եք, ես համ այդտեղից 2 հաճախորդ ունեցա, համ ծախողը, համ առնողը, եւ մի հատ էլ դիլ անմիջապես էլի տենց ինձ տվեց Աստված, որ մի ամսում ես փակեցի եւ ուղիղ այնքան գումար աշխատեցի, ինչքան ինձ պետք էր Հայաստան գնալու համար։ Ուստի ես ինչ ասել կուզեմ, որ երբ որ ինչ-որ մի բան դուք հանձնում եք Աստծուն, հանգիստ եղեք, այն արդեն կատարված է։ Միջև վերջ ձեր հավատքը պահեք։ Ուրեմն երրորդ կետը, ճգնաժամը հաղթարելու համար, ընդունիր, որ Աստված է քո աղբյուրը, ամեն ինչի աղբյուրը։ Եվ անպայման, ինչ որ հրաշքորնա քեզ համար անի, աղբյուրից օգտվելուց մի մոռացի շնորհակալ լինես այդ աղբյուրը քեզ համար բխողից, ամեն ինչ քեզ տվողից։ Չորրորդ կետը խուճապի մի մատնվիր, երբեք եւ ոչ մի պարագայում։ Խուճապը կործանում է քեզ եւ քեզ հրում է, որպեսզի դու ավելի շատ ուրեմն սխալներ անես։ Դա հատկապես ճիշտ է սպորտի մեջ, երբ որ սպորտի մեջ մարզիկը մի թեթև սխալվում է, նա սկսում է անընդհատ իրար ետևից սխալվել, որովհետեւ ընկնում է խուճապի մեջ։ Ուրեմն ցանկացած իրավիճակում մենք պետք է ուրեմն խուճապից հեռու մնանք, խուճապի չմատնվենք, ամեն պարագայում պահպանենք սառը դատողություն։
Խոճապը ուրացնում է քեզ Աստծո հանդեպ ունեցած հավատքից, դրա համար դու սկսում ես խոճապի մատնվել, սկսում ես մտատանջվել, ինքնասպանության փորձեր ունենալ, հուսահատության հասնել, ելք չտեսնել։ Նույնիսկ երբ որ ելքը լինի, բայց դու սկսում ես արդեն հուսահատվել ու չես տեսնում այդ ելքը, դա նշանակում է, որ դու խոճապի մեջ ես, կամ ժամանակ թե կանգ առնես, շուրջդ նայես, Աստվածաշունչ կարդաս եւ հիշես, որ ամեն ինչի աղբյուրը դա Աստված է, եւ չկա մի բան, որ նրա համար անհնարին կլինի։ Հակոբոս 1:17-ի մեջ կարդում ենք, այսի նախորդ կետի համար պիտի կարդայի, բայց ոչինչ, հիմա կարդանք։ Մի խաբվեք իմ սիրելի եղբայրներ, ամեն բարի շնորհ եւ ամեն կատարյալ պարգև վերևից է, իջած լույսի հորից, որի մեջ փոփոխություն կամ փոփոխման ստվեր բնավ չկա։ Այսինքն, եթե նա դա արել է շատերի համար սերունդներով, նա կարող է դա անել քեզ համար նույնպես։ Նա երբեք փոփոխված չէ եւ ամեն ինչի աղբյուրը նա է։ Ուրեմն պետք է ուղղակի հիշես, որ ամեն ինչ Աստծո ձեռքերի մեջ է, խոճապի չմատնվես եւ պարզապես գովաբանես Աստծուն, որտեվ սատանան քեզ կարող է հարվածել ամեն ձևով, քեզ անքնության տանել, քեզ ինչ-որ միտք տալ, որ քեզ մտատանջի ամբողջ գիշեր տանջվես, չկարողանաս քնես, շուռումուռ գաս, քրտնես, չգիտեմ ինչ, հետո առավոտը չհասկանաս ինչ կատարվեց քո հետ։ Դա հոգևոր հարձակում է։ Ուրեմն դու այդ պահերին պետք է պարզապես հանգիստ, առանց խոճապի մատնվելու, վերցնես Աստվածաշունչ եւ սկսես բարձրաձայն կարդալ, կամ էլ միացնես մի հոգևոր երաժշտություն եւ սկսես փառաբանել ու երգել Աստծո համար, որպեսզի ամեն չար միտք, ամեն տեսակ ոգի, որը քեզ փորձում է տանջել, վախենալու չեն, հավատացեք, նրանք պարզապես, ինչպես ասեմ, հոգևոր մենամարտ են քո դեմ վարում, իսկ դու հաղթող ես, որտեղ քե դու հաղթողի որդի ես, դու Հիսուս Քրիստոսի որդին ես համարվում։ Ուրեմն չվախենաս, հանգիստ Աստվածաշունչ կարդա, լսիր լավ հոգևոր երաժշտություն։ Ես մի անգամ պատերազմից հետո էր ինձ մտքերը էլի եմ ասել սրա մասին, ինձ մտքերը անդադ տանջում էին։ Ես շատ բաներ էի տեսնում, շատ էի մտածում, ինչուների պատասխան չէի գտնում, մտատանջվում էր։ Ու տենց եղավ, որ եկավ մի կետի, որ ես արդեն գիշերներ չէի կարող քնեի։ Մի քանի գիշեր, տենց մի երկու գիշեր չկարողացա քնեմ, ոչ է ցերեկն եմ կարողանում քնեմ։ Ես զգում եմ, որ ես գերհոգնած եմ, ես չեմ կարողանում շարժվել, բայց չեմ կարողանում քնել։ Ես հասկացա, որ սա հոգևոր հարձակում է։ Ես կանգնեցի sense ջղայնացած, գիշերվա ժամը 3-ն է։ Ասեցի դու ինձ պատերազմ ես հայտարարել, ասի ես քեզանից չեմ վախենում ու ասեցի ինչքան ինձ արթուն պահես, այնքան ես պիտի փառաբանեմ Աստծուն։ Իջա ներքև, մագնիտոֆոնը միացեցի գիշերվա ժամը 3-ին եւ սկսեցի փառաբանել Աստծուն։ Դա արեցի նաեւ հաջորդ գիշերը, այդենց 3-4 օր հետո, 3-4 գիշերներ կարծեմ, ու անենց քնեցի ու դրանից հետո խնդրի ոչ քնելու հետ ոչ մի խնդիր չունեմ։ Եթե տառապում եք անքնության, փորձեք, անպայման փորձեք։ Ես համոզված եմ, որ այն ձեզ օգնելու է։ Իմիջայլոց այս խոճապի մատնվելու մասին մի բան էլ պատմեմ, ես վերջերս մի բան իմացա իմ առողջության հետ կապված, բայց ես էլի խոճապի չեմ մատնվում, ես շատ լավատես եմ տրամադրված, որովհետև ես գիտեմ, որ իմ ամեն ինչի աղբյուրը Աստված է, շատ լավատես, հետո ես ինձ ախր չեն էլ թողնի, ես վատատես երբևէ լինեմ, ես իմ կողքին հոգևոր մի այնպիսի թիմ ունեմ, որ հանկարծ մի բան մի սխալ բառ եմ ասում, ճիպոտն առած սաղն գնում են հետևիցս։ Դա էլ մեր մեջի գաղտնիքներն ասեմ, էլի։ Այնպես որ չեն թողի երբեք, ես տխրեմ այդ առիթով կամ հանկարծ խոճապի մատնվեմ։ Եվ ուրեմն մի հատ ուրիշ ընկերու հետ եմ խոսում, որ Հայաստանում է Եվ նրա հետ ուրեմն խոսում եմ, ես կիսվեցի սրա մասին, ինքը ինձ ասում է, ախր ինձ չես լսում, ես քեզ միշտ ասում եմ, հերիքա դու բոլորի դարդով ապրես, դու քո մասին մտածի, եթե սա այդ ստրեսի հետևանքներն ա եւ ինքը իսկապես իմ համար ցավում է, շատ լավ աղջիկա, հոյակ կապ անձնավորություն, իմիջիալոց մեր բոլոր բարեգործական այդ այցերը որ անում ենք, ինքն է գալիս նկարում, ձերի ուրեմն մոնտաժում այդ վիդեոները, որ ես մեկ-մեկ դնում եմ, դա ինքը անվճար, դա էլ իր ներդրումն է մեր զինվորների համար, մեզ համար անում է, գնում է, գալիս է ժամանակը դնում է մոնտաժում է հրաշք մի հատ ընտանիք են, հրաշք, ես ուղղակի չգիտեմ, օրնված մարդ եմ երևի, որ այսքան լավ մարդկանց եմ ճանաչում իմ շրջապատում, իրանք ուղղակի չգիտեմ, ես օրնված եմ, այդքան բան, ես այդքան բան կարամ ասեմ, որ ահա որ օրնված եմ, շնորհակալ եմ քեզ Տեր։ Եվ ուրեմն
Այս ինքը ինտենց մտատանչապ իմ համար ասում է, ես ասեցի, չեմ ուզում անտամ, Եթե չուզենա որ անտամ, բայց ասեցի, գիտես ինչ ասեցի, ես բացել եմ կյանքի գաղտնիքը։ Այն ժամանակ, երբ որ դու ուրիշների համար ես անում, Աստված քեզ այնքան է օրհնում, որ դու մտածելու ոչինչ այլևս չունես, ինչքան լավ է, որ դու համ ուրիշների համար լավություն ես անում, համ այդ ամեն ինչը քեզ հետ է գալի, որովհետև եթե դու մեկ հոգու լավություն ես անում, 10 հոգի կողքից տեսնում քեզ օրհնում է, 10 հատ օրհնություն ես մեկ լավության փոխարեն ստանում։ Դուք պատկերացնում եք իմ համար ինչքան մարդ են այսօր ուրեմն աղոթում, ու ինձ գրում են, ինձ համար նույնիսկ մեծ ավետարանական եկեղեցու քարոզիչներ են աղոթում, նաև ուրիշ ազգերից, եւ դա ինձ գրում են ու ասում են, որ իմ սրտի մեջ դու դրել ես, Աստված քեզ դրել է իմ սրտի մեջ, որ քո համար աղոթեմ։ Սա Աստծո ճանապարհներն են։ Սա Աստծո երևույթներն են, որ նա կկանգնեցնի քեզ համար մարդիկ, որոնք քեզ կօրհնեն ու քեզ համար կաղոթեն, եթե դու ուրիշների համար ավելի շատ ես մտածում, քան քեզ համար, Աստված քո բոլոր կարիքները քեզ համար կհոգա։ Ուստի խուճապի մատնվել չի կարելի։ Հակառակ դրան, ավելի լավ է սեփական անձի վրա կենտրոնալ փոխարեն շուրջդ նայիր, ում կարող ես օգնել։ Երբ որ դու ուրիշների վրա կենտրոնանաս, այլևս խուճապի չես մատնվի եւ կտեսնես ինչպես քո կյանքում ամեն ինչ կսկսի փոխվել։ Սա է կյանքի գաղտնիքը։ 5-րդ կետը՝ ընդունի Աստծո գերիշխանությունը քեզ վրա։ Երբ Հովսեփի եղբայրները նրան վաճառեցին ստրկության, նրան վատ բան էին ուզում անեն, չէ՞, ուզում էին, որտեղ նախանձում էին նրան, նախանձից դրդված էին դա անում։ Նրանք վատ եղբայրներ չէին, եւ մենք հետագայում տեսնում ենք, որ նրանք իսկապես նրանց սիրտը նույնպես Աստված փոխեց եւ այլն, նրանք իսկապես լավ եղբայրություն ունեցան, սակայն պահի տակ մենք բոլորս կարող ենք հայտնվել չարի, ասես ձեռքերի մեջ եւ նրան մեզ օգտագործի ուրեմն ինչ որ մեկին վնասելու համար։ Իսկ Հովսեփը ընտրված էր, նրա հետ Աստված ուրեմն ճանապարհ ուներ, դրա համար սատանան եղբայրների միջոցով փորձեց կանխել այդ ծրագիրը, բայց դրանում չհաջողվեց, որտեղ Աստված ամեն վատ իրավիճակ կարող է փոխել դեպի լավ մեզ համար։ Հովսեփին անարդար ձևով բռնեցին, ստրկության մատնեցին, նրան անարդար ձևով մեղադրեցին բռնաբարության մեջ, բանտ նետեցին, 2 տարի չարչարեցին բանտում, սակայն նա վերջում դարձավ փարավոնի աջ ձեռքը եւ միլիոնավոր մարդկանց փրկեց սովից, ընդ որում նաեւ իր եղբայրներին եւ նրանց ընտանիքներին ու երեխաներին։ Աստված ամեն բան կարող է շրջել ի օգուտ քեզ։ Ամեն անձ ով փորձի քեզ ցածրացնել եւ ստորացնել, Աստվածի զորու է քեզ բարձրացնելու, քո գլուխդ ուղղելու եւ նրանց խոնարհեցնելու միջև գետին։ Դրա համար դու պետք է ընդունես Աստծո գերիշխանությունը քո կյանքի վրա, հասկանալով, որ մենք ոչ մեկ, նույնիսկ Տրամպը, նույնիսկ Պուտինը, նույնիսկ Շերեմով, իրանց ամեն ինչի տեղ դրած, աշխարհի տիրակալների տեղ դրած մարդիկ չեն կարող կառավարեն իրանց հաջորդ շունչը։ Եվ այդ շունչը երբ որ կտրվեց, նրանք դադարում են լինելուց, ում որ իրանք կարծում էին, որ են։ Եվ դրա համար մենք պիտի պարզապես ընդունենք Աստծո գերիշխանությունը մեր կյանքի ամեն իրավիճակի վրա։ Ուրեմն դու էլ, եթե քեզ ստորացրել են, քեզ վիրավորել են, ցավացրել են, քեզ, չգիտեմ, դավաճանել են, մերժել են, ինչ որ արել են, բոլորը դուր Աստծուն։ Բոլորի համար ների ու անցի առաջ, որովհետև դրա պատասխանը Աստված ինքն է տալու։ Աստված իր զորու է մեզ պաշտպանելու։ Ես մի հատ բան ասեմ, ես վերջերս ինձ անդադ բոլորը իմ ընկերներս ուղարկում են, թե գիտես մի հատ տղա ստե ինչ Մանուելիկն է, ինչ անուն է, Մանուել Մանուկյանը, ինչ է, տես մի բան է։ Այս տղան ես էլ վաղուց եմ հիշում, ինքը այն ժամանակ դեռ նոր, այսպես ասած, շերեփուկ էր PR-ի գործում, փորձում էր իմ միջոցով PR-վել, մի քանի անգամ ինձ իր կարատեի դասընթացների ժամանակ թագ էր արել, որ յամ տեսես կարատե եմ անում, ինչեր եմ անում եւ այլն, ու մի անգամ տես թագ որ արել էր, նայում էի, ասում եմ, տեսես ինչի են ինձ թագ արես վիդեոյի վրա։ Իրան նենց զգետնեցին, այսպես ասած, ու իր անկերները որ նկարում են, լավ ղժում էին իր վրա, դուրս եկա, պարզապես հասկացա, այստեղ արդեն ամեն ինչ պարզ էր։ Եվ հետագայում մենք տեսանք, որ տղայի ճանապարհը իսկապես պարզ էր։ Էլ չեմ ասում տարբեր մեղադրանքներ, որ հա, մեղադրում են այնտեղ մի քանի տեղ կարդացի, որ զինվորների համար փող էր հավաքի, հետո ինքերներ գնացել ուտել խմելու։ Այսպեսի մի իրավիճակ էր ստեղծվել, հետո ինքը դրա համար արդարանում էր վիդեոյով բան։ Այս մարդը ինձ մեղադրում է, ուրեմն զինվորներին վատ վերաբերվելու մեջ, իբրև թե ես նշել եմ, թե զինվորների համար մեր կառավարությունը մենք չեմ, ես կառավարության հետ բացարձակ կապ չունեմ, այնքան կապ ունեմ, ինչքան ձեզանից յուրաքանչյուրը։ Ճանաչում եմ նրանց էկրաններից, կան մարդիկ, որոնք անձամբ եմ ճանաչում, որտեղ այցելել եմ, տեսել եմ, եւ ասենք, ոնց որ դուք եք ասենք իրանց հետ կանգնես զրուցե բարև ոնց ես, ինչ ես, հաջողություն այդ կարգավիճակով։
եւ ասենք ինձ մեղադրում են կառավարություն լինել մեջ, աշխարհի բոլոր մեղքերի մեջ մեղադրեցին եւ ասին տեսեք ասում է այս ինչի փող եմ տալիս, այն ինչի փող ենք տալիս եւ այլն։ Ես նախ համեմատություն եմ արել, համեմատականով եմ ասել են մարդիկ ովքեր այսօր վայնասուն են բարձրացրել Թող հիշեն իրանք զինվորի համար ինչ են արել։ Ինչ ծրագիր են նծել պետական, զինվորի եւ նրա ընտանիքի կարիքները հոգալու համար, համատական ձևով ասել։ Եվ հետո ինձանից շատ Չգիտեմ, երևի թե Սփյուռքում դժվար գտնվի մեկը, ես իմ կողմից թող խոնարհություն, ոնց ասեմ, մեծամտություն դա չնկատվի ձեր մոտից, ես ուղղակի ճշմարտությունն եմ արձագանքում, քանի որ ճշմարտությունը դա լույս է տալի խավարի մեջ, չի գտնվի երևի թե մեկը, որ այդքան բան արած լինի, ինչքան ես զինվորի համար։ Էլ չեմ ասում, ես ֆինանսականը մենակ չեմ ասում, ֆինանսական աջակցությունները չեմ ասում, եւ տարիներ շարունակ ետ ներկա պահին։ Ես նաեւ խոսում եմ ցույցերի մասին, այն աջակցության մասին, մառայլնի, էդ էլ չեմ ասում։ Բայրակթարի կոնտրակտը մենք բոլորս միասին մեր կազմակերպվածությամբ չեղարկեցինք հենց պատերազմի ժամանակ, որը ես համոզված եմ, որ հազարավոր կյանքեր կփրկեր, եթե դա ուրեմն պատերազմը շարունակվի, չեմ ասում, որ փրկեց նաև, որտեղ սա ահազանգ էր Թուրքիային, ինչ որ այսօր արդեն նրա հետ իսկապես կատարվում է եւ ռազմական կոնտրակտներն անց հետ չեղարկվում են։ Սա դառավ այսպես ասած նախաբանը այդ կոնտրակտների չեղարկման։ Հիմա արդեն դա ստացիոնար այսպես գնում է, հա, շարասյունով գնում է եւ նրանք նորանոր կոնտրակտներ են չեղարկում Թուրքիայի հետ։ Ուստի ես չգիտեմ, ինձ իմացողը շատ լավ գիտի զինվորի համար ինչ եմ արել, կարիք չկա դրա մասին ասելու։ Իսկ նման մարդիկ, ովքեր որ կանգնում են Սերյան Օհանյանի կողքը ու իրան ճղում են մեջտեղից այդ ասողը, որ բանը գիտեք Սերյան Օհանյան նման նվիրվածի, բայց պետք է չմոռանա, որ Սերյան Օհանյանը բանակի թալանց փողերով մի քանի ասաբնյակ ունի Եվ այս պատերազմի մեջ իր լուման ունի պարտության հարցում։ Այնպես որ հայրենասիրություն խոսացող մարդիկ անպայման իրանց անցած ճանապարհը պետք է նայեն, նոր առաջ նայեն։ Եվ գիտեք ինչ, այստեղ հստակ մի բան է ուրվագծվում։ Աստվածաշունչը ասում է, որ լավին վատ պիտի ասեն, վատին լավ։ Սա ձեզ վատ օրինակ է, թե ինչպես են լավը փորձում վատ ներկայացնել։ Ինձ փորձում են, ոնց ասեմ, ժողովրդին տրամադրեն իմ դեմ, որտեղ ինձ չճանաչող շատ մարդիկ, որ միջած մասակա, որ առանց ճանաչելու, առանց իմանալու միայն իրանց պատրվատք է պետք անեծքներ տալու եւ քֆուրներ տալու համար Այդ մարդկանց վրա է դրանց հույսը, որպեսզի կարողանան ինձ վնաս պատճառեն։ Եվ հետո կոչ անում ամերիկահայերին փակել իմ բերանը։ Նախ իմ բերանը բացել է Աստված, փակող չի ծնվել երբեք, միջև որ Աստված ինքը չփակի իմ բերանը։ Դա մեկ, դա դաս համար առաջին, նման մարդկանց համար։ Երկրորդ դասը ամերիկահայերը հազարավոր հայրոնակ 70,000-ը CNN-ի մոտ, որոնց հետ միասին մենք գիշերը քնել ենք գետնին, իրար հետ լավ ու վատ օրեր ենք կիսելու, հաց ենք կիսել, իրանք տեսել են իմ նվիրվածությունը, ես էլ իրանցը, այդպիսի մարդիկ ինձ երբեք վնաս չեն տա։ Եթե այդ մարդկանց հույսը ինչ-որ մի հատ նակորկեքով, ասենք, իրանց թույն գողականի տեղ դրած մարդիկ են, ովքեր ասենք իմ մասին թեկուզ տեղ մի երկու հատ վիդեո են արել, Եվ իրանց հույսը դրանք է, որ կարող ինձ վնաս տան, մեջ պետք է հիշեն նաև այդ մարդիկ, որ շերեփուկների հրահանգներին տենց մարդիկ չեն սպասում, որ ինձ վնաս տան, եթե ուզենան իրանք կտան, ուղղակի իրանք ինձ չեն կարա վնաս տան, քանի որ շատ լավ գիտեն, որ համայնքում մարդիկ կգտնվեն, որ իրանց դաստիարակչական աշխատանքներ իրանց հետ կանեն, քանի որ համայնքում բոլորն են տեսել իմ նվիրվածությունը։ Այնպես որ ամերիկահայերին մի աշկով մի նայեք, նրանք շատ լավ, հատկապես սփյուռքահայերին ընդհանրապես, բայց ավելի շատ ամերիկահայերին, որտեղ իմ համայնքն է, եւ ընդհանրապես ինքը առաջնատար համայնք է, առաջ տանող համայնք է, լիդեր համայնք է, Լոս Անջելեսի հայությունը, ամերիկահայությունը, ոչ միայն Լոս Անջելեսի, այլև Բոստոն, Նյու Յորք եւ այլն, որոնք կամուրջներ են փակել, փողոցներ են փակել եւ այլն, ապացուցել են, որ իրանք շատ լավ վերլուծել գիտեն Շատ լավ հասկանալ գիտեն, մարդկանց շատ լավ ճանաչել գիտեն եւ իր նման շերեփուկներն էլ ճանաչած ունեն, այսպես ասած, եւ երբեք նմաններից հրահանգների չեն սպասում ինչ որ բան անելու համար։ Այս մարդիկ իրանց հոգսով առավոտը հելում աշխատում են, մտածում են ինչով մեկին օգնեն, Հայաստանին ինչպես օգնեն, քննարկում են ճանապարհների մասին, իրանք Հայաստանի կյանքով ապրող օտար երկրում դաժան աշխատանք տեսած, ճանծանր աշխատանք տեսած մարդիկ են, նենց որ Մի թերագնահատեք Սփյուռքին, բավական արդեն Սփյուռքը շատ լավ գիտի, որը որից հետո է։ Եվ միջալոց նույն Սփյուռքն է եղել, որ 98 թվականին Քոչարյանին իր տեղն ա ցույց տվել ընտրությունների մասով, դրա համար էլ ափալ-թափալ Քոչարյանը ընտրություններից զրկեց Սփյուռքին։ Իսկ Սփյուռքը այտենց բաները չի մոռանում եւ շատ լավ այդ նման մարդկանց պատմության մեջ իր տեղը ցույց է տալիս։ Պես որ էսի ուղակի ինչի համար ասեցի, որ ընդունիր Աստծո գերիշխանություն ամեն ինչի վրա։ Ես չեմ պատրաստվում այս տղային որևիցե ձևով արձագանքեմ
չգիտեմ, ընդ վիրավորական խոսքեր ասեմ իր նման, հրահանգներ տամ, չգիտեմ ինչ էր։ Ես պարզապես նրան հանձնում եմ Աստծուն, ես շատ լավ գիտեմ ինչպես Աստված հատուցում նմաններին, ես շատ լավ գիտեմ, որ նրա գլուխը խոնարհեցնելու ձև գտնելու է Աստված։ Իսկ մենք դրա ականատեսն ու վկան ենք լինելու։ 6-րդ կետ՝ մի սահմանափակիր Աստծուն։ Աստված ստեղծագործ Աստված է, նա արարող Աստված է։ Դուք չեք կարող սահմանափակել Աստծուն ընդհանրապես։ Հիմա հարց կտակ, ինչպես ենք մենք սահմանափակում ամենակարող Աստծուն։ Իհարկե դուք չեք կարող սահմանափակել Աստծուն, սակայն կարող եք սահմանափակել Աստծո գործունեությունը ձեր կյանքում, ձեր հավատքը սահմանափակելով։ Մի հատ լավ օրինակ տամ, ստե։ Անտոնի Ռաբինսը, ինքը motivational speaker է, շատ լավ, իրոք շատ լավ, ոնց ասած, ուժեղ speaker է, ես իրա մի քանի սեմինարներին մասնակցել եմ, սերտիֆիկացված եմ եւ այլն, գիտեմ այդ գիտելիքները, միջելոց իրա հենց իրա սեմինարի ժամանակ այլևս կրակների վրով քայլել եմ, երբ գիշեր պատմել եմ դրա մասին, որ բոլոր այստեղ է, դու կարող ես կրակների վրով քայլել եւ երբեք ցավ չզգալ, եթե այստեղ ամեն ինչ կարգին է եւ դու վստահ ես, որ չես վառվելու, այսինքն ամեն ինչ մեր մտքի մեջ է ստեղծվում, ես դրա մասին վիդեոներ ունեմ, կարող եք նայել։ Եվ Անտոնի Ռաբինսը օրինակ այսպեսի մի օրինակ է բերում իր սեմինարից մեկի ժամանակ, ասում մի օր անցնում է փողոցով եւ տեսա մի հատ մոռացկան, որ եկավ ինձ ասեց ինձ $5 կտաս։ Ասում եմ ես պատրաստում եմ իրան տայի, ասում եմ իրան հարցրեցի դու վստահ ես որ ինձանից $5 ես ուզում։ Ասեց այո, միայն $5, ավել բան չեմ ուզում։ Հարցրել հաստատ վստահ ես որ դու $5 ես ուզում։ Ասել այո, վստահ եմ, եթե մենակ $5 ինձ տաս։ Անտոնի Ռաբինսը ջեբից հանել մի քանի $100 ու ասել սա է ես քեզ ուզում տայի, բայց քանի որ դու միայն ինձանից $5 ես ուզում, վերցրու քո $5-ը։ Եվ ասում եմ ապշահար մուրացկանը մնաց իմ հետևից նայելով։ Իսկ գիտեք ինչ, այդ մուրացկանը մենք ենք նաև կյանքում։ Մենք Աստծուց ընդամենը $5 ենք ուզում, երբ որ նա մեզ համար հարյուրավոր դոլարներ է պատրաստել։ Ուրեմն եկեք չսահմանափակենք Աստծուն, երբեք մենք չենք կարող նրապես մտածել, չգիտենք նա ինչ է ուզում, մեզ ուր է տանում, դրա համար պարզապես ընդունենք նրա գերիշխանությունը, չսահմանափակենք նրան եւ թույլ տանք, որ մեզ տանի այն տեղերը, որտեղ նա մեզ պլանավորում է տանել։ Երբ որ մենք փորձում ենք խնդիրները մենք ինքներս լուծել, մենք սահմանափակում ենք Աստծո գործողությունը մեր կյանքում։ Եթե մենք ինչ-որ բանի համար աղոթում ենք եւ տալիս ենք Աստծուն, թույլ տանք, որ նա ինքը այդ կարիքը հոգա։ Դա չի նշանակում անգործ նստել, ոչինչ չանել։ Ոչ, դա նշանակում է հավատքով սпасել, գործելով, որպեսզի տեսնենք, թե նա ինչպես է այդ հարցը մեզ համար լուծում։ Ես օրինակի համար եւ օրինակ բերեցի, որ գումարը տվեց խաղահրապարակների համար։ Ես չդադարեցի աշխատելուց, բայց նա ինձ համար բերեց այդ օրհնությունները, որոնք դարձան հենց այդ գումարի աղբյուրը, որ ինձ համար անհրաժեշտ էր։ Երբ որ իմ աշխատանքով չէ բերեց, եթե ես չաշխատեի, այդ օրհնությունը իմ կյանքում այդպես չէր գա, կարող ուրիշ ձև գար, բայց դրանով ճանապարհ ես բացում, որ այդ օրհնությունը քո կյանքում գա։ Երբ որ դու անցյալի վրա կանգ ես առնում, քո հիշաչարությունը բռնում ես, քո չներած մեղքերը բռնում ես, դու նույնպես սահմանափակում ես Աստծուն։ Պետք է թողես ու գնաս, անցնես առաջ, հանձնես այդ մարդկանց Աստծուն եւ դու շարունակես քո ճանապարհը Աստծո հետ միասին, նրանց տալով Աստծո հոգատարության տակ, թե ինչպես նա նրանց կփոխի թե չէ, կուզենա նրանց փրկել թե չէ, դա մեր որոշումը չէ, դա Աստծուն է տրված։ Դու ընդամենը հանձնի նրանց Աստծուն։ Մատթեոս 19:26-ի մեջ կարդում ենք. Հիսուսը նայեց նրանց եւ ասաց. Մարդկանց համար դա անհնար է, բայց Աստծո համար ամեն բան հնարավոր է։ Ուրեմն եկեք մենք չսահմանափակենք մեր ամենակարող, ամենազոր, ամենաբանիմաց, ամենահոգատար, ամենասիրող, ամենաարարիչ Աստծուն եւ մեր սահմանափակ մտածելակերպով մտածենք, թե որն է դրա լուծումը, հենց դա ուզենք Աստծուց։ Տվեք իրավիճակը Աստծուն, թող նա գտնի դրա համար ավելի կրեատիվ, ավելի գեղեցիկ, ավելի ստեղծագործական, արարչական մտքերով լուծումներ։ 7-րդ խոնարեցրու քեզ Աստծուն հնազանդվելով, խոնարեցրու քո անձը, սա շատ կարևոր է։ Իմիջիայլոց խնդիր եմ ունեցել խոնարհվելու հետ, շատ ժամանակ։ Ես, դուք ճանաչում եք ինձ, չէ՞ որ ձեր աչքի առաջը արդեն տարիներ շարունակ ինձ բազմաթիվ տարիներ հետևողներ կան, մեջ նկատվում են այդ փոփոխությունները, ես չէի կարող ոչ մի բան առանց պատասխան թողեի եւ այլ։ Հիմա ես հասկացել եմ, որ դա իմաստ չունի, հատկապես պատերազմի ընթացքում ես շատ բան փոխվեց իմ մեջ, շատ բան հասկացա։ Ես հիմա հասկացա խոնարհության գաղտնիքը։ Խոնարհության ետևում պահված է օրհնությունը։ Եթե կարողանաս քեզ խոնարհեցնես, կվերցնես այդ օրհնությունը։ Չես կարողանա, չես վերցնի, կկորցնես այդ հնարավորությունը։ Խոնարհության մեջ օրհնություն կա։
երկու ճանապարհ կա, կամ մենք չենք ընդունում, երբ որ մենք չենք խոնարհվում, ինչ է կատարվում, կամ մենք չենք ընդունում մեր սխալ լինելը, որ կարող է եւ սխալ լինենք, բայց չընդունենք, դա գոռոզություն է եւ մեղք է Աստծո առաջ, դրանց հետո օրհնություն չի կարող լինել, կամ մենք չենք հանդուրժում ուրիշի սխալը եւ դա չներելն է, որ again, եթե մենք չներենք, ապա Աստված էլ մեզ չի ների, ուրեմն մենք նաեւ կորցնում ենք այդտեղ այդ օրհնությունը, ուրեմն երկու գաղտնիք կա, պետք է նաեւ ընդունես քո սխալները, խոնարհեցնես քո անձը եւ ներես նաեւ մյուս սխալներին, շատ դառը չդատես նրանց, այդ տաս նրանց Աստծուն։ Հիսուսը իր անձը խոնարեցրեց միջև իր փառքը վերցնելը։ Նա այն տեսակ խոնարեցրեց իր անձը միջև խաչվելը, ել չեմ ասում մարթանալը, մարդկանց հետ նստել հելնելը, պատկերացնեք տիեզերքի արարիչը, որդին երկնային հոր, որ դառնա մարդ եւ մարդուց կախված լինի, որ նրան կերակրեն, լողացնեն փոքր ժամանակ։ Պատկերացնեք ինչպեսի խոնարեցման դաս ասա մեզ համար։ Եթե ամենակարող Աստվածը կարա իրան այդպես խոնարեցնի, ով ենք մենք կամ ինչ ենք մենք մեզանից ներկայացնում, որ խնդիր ունենանք մեր անձերը խոնարեցնելու հարցում։ 8-րդ կետ վստահ եղիր, որ Աստված քեզ կպաշտպանի։ Չկա իրավիճակ, որտեղ դու անպաշտպան կլինես, եթե դու Աստծո հետ ես քայլում։ Ոչ մի իրավիճակից չվախենաս, ոչ մի մարդուց չվախենաս, ով որ քեզ սպառնա։ Ես Գիտեք ինչ, Աստված կարող է արդարացի վարվել մեզ նեղացնողների հետ։ Նա կարող է շատ արդար ձևով նրանց հետ հարցեր լուծել, եթե դուք դա նրանց տաք։ Եվ եթե դու փրկես քեզ, դու ինքդ քեզ պաշտպանես, հնարավոր է որ դու անես դա քո սեփական կյանքի գնով։ Ուրեմն ես մի հատ օրինակ էլի եմ պատմել, բայց էլի պատմեմ, կարող արդյոք գալիս ես գունավոր պատմեմ, որպեսզի հասկանալի լինի ինչ եմ ուզում ասեմ։ Մի ժամանակ կար, որ ինձ մեկը սպառնում էր ու ասում էր, որ գաս Հայաստան ոտերը ջարդելու եմ։ Ճիշտ ասած ես մտածեցի այդ ուղղությամբ ու ասեցի Աստվածին, այս մարդը որ ինձ ռաստ կա ճանապարհին, պետք է տամ սատկացնեմ, կամ սպանեմ գնամ նստեմ, կամ ծեծ ուտեմ։ Վերջի երկու տեղն էլ ոնց որ ասած ես կորցնում եմ։ Արին հենց արա, որ իմ ճանապարհները այս մարդու հետ ընդհանրապես չխաչվեն, դու իրան իր ճամփով ուղարկի ու իր հետ դու հարցերը լուծի։ Ես չեմ ուզում դատեմ ու չեմ ուզում ոչ մեկի հետ հարցեր բարձեմ։ Ու ասեցի Տեր իմ Աստված, այնպես արա որ ես իմանամ, դու այդ հարցը ոնց ես լուծել։ Անցավ եկավ ես Հայաստան, դա 2018 թիվն էր, եկա Հայաստան, հետ եկա ոչ մի բան, նորմալ, անցավ մի քանի ամիս, ուրեմն իմ ընկերներից մեկի հետ եմ խոսում, որը ինքը մի քիչ հեղինակություն ունեցող անձ է, տարբեր տեղեր, նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, մենք խոսում ենք, ինքը ասում է, ես քեզ սիրում եմ իմ աղջկա պես եւ այլն, շատ լավ ընկերներ ենք մենք իրար հետ, չնայած որ ինքը մի քիչ ուրիշ, ասպես ասած, կյանքի մարդ, հա, սենց ասեմ։ Որտե զրուցում ենք, մեկ էլ ինքը ինձ ասեց, հիշում ես այն մեկին, որ քեզի սենց սպառնացել էր, սենց բաներ էր ասել։ Ասում, հա, ուսած ուշադիր լսում եմ, այն որ կարմիր դրոշները տինգ-տինգ-տինգ կանգնում է, որ գիտես հիմա ինչու բան է կատարվելու, որ հոգևոր է, չէ։ Ինքը ասում է, գիտես, ասում է, գնացել էի, ասում է, այդ մարդուն, այդպես շուտ գործերով, բանով գործ ունեի իր հետ եւ այլ։ Եվ ասում է, պատկերացնում ես, ասում է, ոտը ջարդել էր մի ամիս տնից չէր կարողանում դուրս գալ։ Ասի հələ մի րոպե, էդի որ ամիսն էր, ու ասեց այն ամիսը, որի ժամանակ որ ես էի Հայաստանում, այսինքն այն մարդը, որին ոտը պիտի ջարդեր, ինքն էր ոտը կոտրել եւ մի ամիս տանից դուրս չէր եկել։ Ես ես իրական դեպք եմ ասում, սիրելիներս, այնպես որ իմացեք, որ Աստված իզորու է պաշտպանելու ձեզ ամեն իրավիճակում եւ նրան հուսացողները երբեք չպետք է վախենան ոչ մի բանից։ Ես բացարձակ չեմ ասում, որ մեր կյանքում փորձություններ չեն լինելու են փորձություններ, սակայն իմացեք, ինչ էլ որ լինի, թեկուզ մահվան հովիտներով որ անցնես, Աստված քեզ հետ գալիս է այդ հովիտներով։ Ուրեմն Աստված ժողովուրդ ջան միշտ մեզ հետ է։ 9-րդ կետը խոսա եւ շփվիր, երբեք չփակվես ինքդ քեզ մեջ եւ չմեկուսանաս։ Սատանայի առաջին ծրագիրը որ ունի, երբ որ մեզ խուճապի ճգնաժամի մեջ է դնում, առաջին բանը որ ուզում է անել, մեզ կտրի բոլորից, կտրի եւ մեկուսացման մեծ պահի, որպեսզի կարողանա մեր մտքերի վրա կառավարի եւ այդպիսի մարդիկ, ովքեր մեկուսանում են, հիմնականում ունեն ինքնասպանության մտքեր եւ հիմնականում այդ մտքերը իրականացնում են։ Երբեք ոչ մի պարագայում ինքդ քեզ մեջ ուրեմն չամփոփվես, խոսիր, շփվիր Աստծո հետ, շփվիր քո շրջապատի մարդկանց հետ։ Երբեք մի տրտնջա, մի դժգոհիր, որտեղ սա փորձություն է, որ քեզ ավելի է իջեցնում, հավասարեցնում է չարի մակարդակին, հակառակը գովաբանիր ու փառաբանի, որտեղ այն բարձրացնում է քեզ դեպի Աստծո փառքը։ Եվ ամեն տեսակ իրավիճակի լուծումը ուրեմն հենց այդտեղ է։
Եվ 10-րդը, ես մի քիչ այս վերջի կետերը արագ ասեցի, բայց դուք ձեր մոտ նշեք։ Եթե չեք այս վիդեոն մի հատ էլ նայեք, YouTube-ում էլ կդնեմ, YouTube-ում էլ կարող եք հետո գտնել նայել, գրեք այս քայլերը, եւ եթե ձեր մարդկանց, ձեր շրջապատում մարդիկը տեսնեք, որ ճգնաժամի մեջ են, նրանց էլ սովորեցրեք։ Ուրեմն 10-րդը, որ ուզում եք անեք, պետք է անեք, որ դա ինչ որ անես, արա հավատքով։ Առանց հավատքի ոչ մի տեղ զորություն չկա։ Այսքանը շատ շնորհակալություն, որ նայում եք, ելի շնորհակալ եմ ձեզ բոլորիդ հանգանակությունների համար, Աստված ձեզ առատորեն օրհնի, Աստված ձեզ բոլոր տեսակ ճգնաժամերից հաղթանակով դուրս հանի, ձեզ եւ ձեր ընտանիքներին, թող ոչ մի ճգնաժամ ձեր ընտանիքներին երբեք ծնկի չբերի, այլ հակառակը վեր բարձրացնի մինչեւ Աստծո փառքը։ Շնորհակալ եմ, որ նայում եք, շնորհակալ եմ, որ միշտ ինձ հետ եք, շնորհակալություն, որ ամեն տեղ ինձ պաշտպանում եք, որովհետև կոմենտների մեջ այնտեղ որի մասին տենց գրել էին, ուրեմն գնացել եք ինձի պաշտպանում եք, շնորհակալություն ձեզ, բայց իսկապես կարիք չկա։ Սա ավելի է թեժացնում կրակը, ինչը որ սատանայի ծրագիրն է, ոչ թե Աստծո։ Իդեպ մի բան էլ ասեմ, էսի պատահական չի, որ էլի իրանք ակտիվացել են իմ հարցով եւ փորձում են իմ հարցով այսպես տեսակ հարցակումների տակ դնեն, որովհետև ես մի հատ ծրագիր եմ սկսել, մի հատ ինչպես ասեմ, շարժում, բայց հոգևոր, երևի կիմանաք դրա մասին, շատ շուտով կիմանաք, չեմ դիմանում, ուզում եմ ասեմ, բայց չեմ ասելու, որտեվ Աստված ինձ ասել է դեռ մի ասա, ուրեմն շատ հոգևոր մեջ շարժում եմ սկսում մեծ փոփոխություններ է բերելու Հայաստանի մեջ եւ պատահական չէ այս հարցակումները իմ վրա։ Ես ուրեմն շնորհակալ եմ Աստծուց, նույնիսկ այս փորձությունների համար, որտեղ ամեն անգամ ես համոզվում եմ, որ երբ որ իմ վրա հարձակվում են, ուրեմն ես ճիշտ ճանապարհի վրա եմ։ Երբ որ ինձ վրա այս տեսակ մարդիկ չհարձակվեն, եթե ինձ ինչ որ բանում չմեղադրեն, չգիտեմ, անարդար ձևով ինձ չհարվածեն, ես կկարծեմ, որ ես ինչ որ բան սխալ եմ անում։ Եթե ինձ են մարդիկ, ովքեր երբեք չեն մտածում, կամ փառասեր են, կամ շահադետական դրսևորումներն են, մարդիկ ինձ սկսեն հավանել, ես կմտածեմ, որ ես ինչ որ բան սխալ եմ անում, սխալ ճանապարհի վրա եմ։ Այնպես որ էսի իմ կողմնորոշիչներն են, էլի, որ ես ճիշտ եմ գնում, թե չէ։ Եվ երբ որ նայում եմ այս հարցակմանը, ես գիտեմ, որ ես շատ ճիշտ ճանապարհով եմ գնում։ Այսքանը շնորհակալություն, որ ինձ նայում եք։ Հիմա ես YouTube եմ գնում, ինչ է գրում մամուլը, հերթական թողարկում անենք, տեսնենք ինչ է կատարվում Հայաստանում, քաղաքական եւ միջազգային ոլորտում ինչ է կատարվում, միացեք մեզ այնտեղ, եթե ուզում եք, այնտեղ է շատ լավ ընտանիք է հավաքվել, բոլորս միասին շատ լավ իրար զրուցում ենք եւ այլն։ Իսկ մնացածի մասին դեռ կհասցնենք խոսել։ Ես շատ հետաքրքիր, ուրեմն ձեր տեղեկություններ եմ տալու, հետաքրքիր պրոյեկտներ ենք անելու, մի խոսքով լիքը բաներ։ Հաջողություն ձեզ, Աստված օրհնի ձեզ։ Պակա-պակա։